Այսպես Հայաստանի արտաքին հետախուզական ծառայության ամենամյա 2026 թվականի զեկույցի մասին։ Նախ ինչ ենք կարդում մենք նախաբանում։ Ուրեմն, հարց կարող է առաջանալ, ինչով ենք մենք տարբերվում այլ երկրների ծառայություններից կամ ինչով ենք մենք բացառիկ։ Ծառայությունում մենք կարծում ենք, որ այդ հարցի պատասխանը հնչում է մեր ամենասիրելի երկու բառով՝ Հայաստանի Հանրապետություն։ Ահա մեր բացառիկության էությունն ու անփոփոխ նպատակները։ Եթե դուք կարծում եք, որ դուք կարդում եք 7-րդ դասարանի աշակերտի շարադրություն, դուք խոշորաշվով չեք սխալվում, որովհետև ամբողջ զեկույցը կազմված է այդ տրամաբանությամբ։ Թե ով է արտաքին հետախուզական ծառայությանը հարցրել ինչով եք դուք բացառիկ, մենք չգիտենք։ Արտաքին հետախուզական ծառայությունից մենք ակնկալում ենք արդյունավետություն կամ ընդհանրապես ուզում ենք հասկանալ ինչով է զբաղվում այդ կառույցը։ Եվ ահա ինչ է նա ասում իր 2026 թվականի զեկույցում։ Իրականում աբսուրդի ժանրից է, փորձենք հասկանալ։ Ուրեմն, ավետում է, որ եկել է խաղաղության դարաշրջան և ցածր է գնահատում Հայաստանի վրա հարձակման ռիսկը։ Ով չի ուրախանա այս լուրից, բայց միևնույն ժամանակ երկրորդ կետով հայտարարում է. Ադրբեջանի կողմից առաջ մղվող այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի և արևմտյան ադրբեջանցիների վերադարձի խոսույթն ու գործողություններն առաջացնում են ռիսկեր։ Ու զեկույցի մեջ Քրիստինե Գրիգորյանի ղեկավարած կառույցը ինքը բերում է այս դիագրամների օրինակը։ Ինչ դիագրամ է սա։ Ուրեմն արտաքին հետախուզական ծառայության զեկույցը փաստում է, որ 2025 թվականի օգոստոսի 8-ից հետո Ադրբեջանի պետական հովանավորությամբ, այդ թվում նաև ԶԼՄ-ներում ոչ թե պակասել, այլ ավելացել են արևմտյան Ադրբեջանի մասին հոդվածները և լուրերը շուրջ 30%-ով։ Սա ընդդիմադիրները չեն ասում, սա ասում է արտաքին հետախուզական ծառայությունը։ Հիշեցնեմ, որ արևմտյան Ադրբեջան կոնցեպտը Հայաստանը զավթելու մասին կոնցեպտն է, բայց սրանով չի ավարտվում պատկերը։ Արտաքին հետախուզական ծառայությունը մեզ ներկայացնում է նաև Ադրբեջանի զինման գրաֆիկը, այս գրաֆիկը նույնպես, և ցույց է տալիս, որ ամեն տարի Ադրբեջանի ռազմական բյուջեն աճում է։ Հետաքրքիր է, թե ում դեմ պատերազմի է պատրաստվում Ադրբեջանը՝ Թուրքիայի, Իրանի, Ռուսաստանի, թե ամեն դեպքում Հայաստանի։ Այսպիսով, այս 26 էջանոց զեկույցում ներկայացվում են տարածաշրջանի փոթորկուն իրավիճակը, խոսվում է Լիբանանի անկայունության մասին, Սիրիայի անկայունության մասին, խոսվում է Իսրայել-Իրան հակամարտության մասին, և որ 26-ին հնարավոր են փոխադարձ հարձակումներ, խոսվում է, որ ուկրաինական հակամարտությունը դժվար թե լուծվի 26-ին, բայց այս ամենի համայնապատկերում Հայաստանը ներկայացվում է որպես խաղաղության կղզյակ, այսինքն ամբողջը մեր շուրջ վառվելու է, բայց Հայաստանը այդտեղ մնալու է միայն խաղաղության կղզյակ։ Ու ամենահետաքրքիրը, մի քանի էջ զեկույցում նվիրված է հիբրիդային սպառնալիքներին։ Իրենք էլ զեկույցում ասում են, որ դա դեռևս պարզաբանված տերմին չի, ու իրենք փորձում են սահմանել, թե ինչ է տերմինը, և մի քանի էջ նկարագրում են, որ Հայաստանը ընտրությունների նախաշեմին անպայման ենթարկվելու է հիբրիդային հարձակումների, սաստկանալու են այդ հարձակումները, բայց այդպես էլ չեն նշում, չեմ հասկանում կաշկանդումը որն է, թե որ պետության, որ ուժի կողմից է այդ սպառնալիքները։ Սիրելիներս, եթե դուք գնահատել եք, որ Ռուսաստանի կողմից կա հիբրիդային սպառնալիք, խնդրում եմ համարձակություն ունեցեք ու նշեք այդ պետության անվանումը, թե չէ մի քիչ անորոշ է դառնում, թե որտեղից Հայաստանը ունի հիբրիդային սպառնալիքներ, որոնց պետք է դիմակայել, և ամբողջ զեկույցում չկա որևէ բառ Թուրքիայի մասին։ Փաստորեն, ըստ մեր արտաքին հետախուզական ծառայության զեկույցի, Հայաստանում անորոշ սպառնալիքներ կա Հայաստանի նկատմամբ, ինչ որ մութ ուժային կենտրոնի կողմից հիբրիդային սպառնալիքների տեսքով, իսկ այ Թուրքիայից սպառնալիք մենք չունենք, և Ադրբեջանից, ում ռազմական բյուջեն ավելանում է, և ով պետական մակարդակով քարոզում է արևմտյան Ադրբեջան ծրագիրը և Հայաստանի զավթողական ծրագիրը, փաստորեն մենք սպառնալիք չունենք։ Այսպիսի արտաքին հետախուզական ծառայության բացառիկ զեկույց, որ էլի եմ կրկնում, ավելի շատ հիշեցնում է աշակերտի շարադրություն։